մի քիչ շատ ենք անում, թողեմ քեզ։ Ո՞նց էս արդեն։ Իսկ մե դու արդ պետք է չհարցնեի, իմանալով արդեն պատասխանը։ Դա արդեն պատվիրված է, բայց այն ամենա բանի համար հարցնեմ, ո՞վ արդեն բավական է։ Նախ արդեն նայեք մեզ մոտ բանյա արդեն տակ ջրի մեջ մի քանի րոպե մնալ եռալուց հետո հանում ենք մի փոքր թող սառչի, որ մենք հերթականությունը արդեն նայեք ալյուրի մեջ ենք թաթախելու, այնուհետ ձվի, հետո արդեն նոր չիպսերի մեջ եւ դրանից հետո արդեն կտապակենք, տապակելու ենք ձեթի մեջ, ձեթը արդեն բավականին շատ ենք լցրել։ Ահա։ Հիմա արդեն խոզի միսը արդեն կարող ենք տեղադրել։ Եվ սա ենք վերցնում, եւ տեղափոխում ենք այսպես կողմ։ Այո, հիմա մենք սոուսն ենք պատրաստում։ Հիմա նաեւ երկու ջուր հավ գիտենք։ Երկու հավ։ Միշտ հավանում եմ։ Օտրոմ դասը։ Հենց ասում եմ, ցոսում եմ, չի հարկիտ։ Կարծեմ ջունն այնպես գրական հայերեն բառ է, որ կարելի է օգտագործել։ Եվ այո։ Ձուն ավելի շատ մեր խոսակցական մեջ ավելի շատ ձուն է, քան հարկիտը։ Բայց չգիտեմ, խի ինձ միշտ ասում են ցուցի հարկիտը։ Ահ, որքան են մեզ գրում համացանցից այդ լեզվական վրիպակների համար։ Ինչերի։ Լեզվական վրիպակների։ Բայց արդյոք քեզ ամենից ներելի է։ Ահա, մի փոքր աղ ենք անում, ինչ ներել է, որ ես ձեռքով եմ աշխատում, ոչ թե ձեռնոցներով, որովհետև ես այդպես եմ կարծում, եթե խոհարարը, նայեք, եթե ես ձեռնոց հագնեմ, աղ անեմ, ես աղի չափը չեմ կարող կոնկրետ, ես իմանալ ինչքան է պետք, իմ չափը արդեն չեմ զգա, իսկ եթե դու ձեռքով ես անում, ձերքի զգայարանները արդեն լիարժեք աշխատում են եւ դու կարող ես զգալ իշքան չհասկանում խոհարարները ձերքով են աշխատում։ Ես չեմ արթարանում, ես պրոֆեսիոնալ արհեստավոր խոհարար եմ, ես մարդիկ սխալ չհասկանան մեր գործողությունը։ Թեթև տար այդ հարցում քեզ կոգնի ինչը անպայման այմա մեզ արդեն նվերադրել են դրա համար, որ մենք վաղ առավոտյան սկսում ենք կոնյակով, բայց շատ հետաքրքիր ենք մենք հայերս, որտեվ եթե ասեմ գովազդի մասին օրենքով կոնյակը, գիտեք, առանձին հոդված է դասվում, առանձին հոդված ունի, այն թույլատրվում է գովազդել, բայց բնականաբար չմոռանանք սահմանափակումների մասին, խոսքահնչապահասների մասին է։ Այնուամենայնիվ ես եւս մեկ անգամ խորհուրդ, եթե այս ժամանակը շրջանում այստեղ Հայաստանին հյուրընկալել զբոսաշրջիկներ, ձեր բարեկամները, անձինս, նրանց զարմացրեք հայկական ավանդական կոնյակով ոչ ավանդական մոտեցմամբ, խոսքը գնում է սպիտակ կոնյակի մասին, ես քնդրեի Գևորգին օպերատորը եւս մեկ անգամ ցուցադրել, ու համ ասեմ, ի դեպ բոլորի նույն համն է, այսինքն այն ավանդական կոնյակի համն է, որը մենք սովորաբար սիրում ենք, այնպես որ զարմացեք եւ ճաշակեք դուք։ Եսը որ հանեմ, Բալենի ընկերությունն է ներկայացնում եւ բնականաբար այդ ընկերությունն ունի նաեւ տարբեր, ուրեմն, գինիներ, որոնցից մի մասը Արտուրը շատ հաճախ օգտագործում է խոանոցում։ Ես շատ համեմատել եմ, այո։ Ահա, նայեք, մենք ձուն հարեցինք, մի փոքր ջուր ավելացրեցինք, ջուրը ինչի ենք ավելացնում ձվին, որ այդ ձգվողականությունը մի փոքր կորցնի, որովհետեւ մենք լեզոնապատելու ենք, այստեղից լսնելու ենք ձվի մեջ, հետո այստեղ, որ շատ չխանգարի մեզ, դրա համար մենք մի փոքր ջուր ենք ավելացնում, մի փոքր արդեն ալուրի մեջ թաթախում ենք, եւ մենք հաճախ օգտագործում ենք անձեռոցիկներ այս պրոցեսում, եւ ես ուզում եմ ներկայացնել, այո, մեր գործընկերներին ֆամիլիա անձեռոցիկները, մենք դրանք են օգտագործում, եւ հիմնականում խոհանոցում շատ պետք է գալիս անդադ ձեռքերը սրբել։ Ես եթե հիմա օրինակ նայեք, ձեռքերս էս կեղտոտով, չէ՞, հիմա էս կողքից ջուր եմ դրել, որ հա այնպես այնպես լինի, չեմ մի բառ չասած, մի անգամից ոչ թողում են, այսքան որ մա չեն ասում, լավ գովազդի ժամանակ կասեմ կարտոջը ուղի եթերով, դիտեմ, լավ հիշեցրեցիր, եւ եթե ժամանակն է դիտել այս պահին գովազդ, որից հետո կվերադառնանք տաղավար եւ Արտուրը կշարունակի խոհանոցը, բայց մենք արդեն տաղավարում հյուրընկալենք մեր այսօրվա հյուրին, ես մինչ նրա ներկայանալը ներկայացնեմ նրան, բայց չեմ կարծում, որ շատ շատերը այդ անուն անվանումը
ով կհասկանան ու մասին է խոսքը, իսկ ու մասին է խոսքը լինեն, բուն արդեն հյուրի ներկայությամբ կասենք, մեր հյուրները լինելու Արմանը Դավթյան, իսկ ով է նա, կիմանաք քիչ հետո, մնացեք մեզ հետ, այս պահին գովաստ։ Լավ, շարունակենք հաղորդումը, հիշեցնեմ, մենք շարունակենք դերևս կիսով չափ, այսպես խողոխանոցային ձևաչափով, բայց որպեսզի հասցնենք այսօրվա թեման լիարժեք բացահայտել, ներկայացնեմ մեր հյուրին, պարզվում է ես սխալ ներկայացրեցի արդեն իսկ եւ դա էլ է նույնպես շատ հետաքրքիր խոսելու։ Մեր հյուրն է Արման Նուրը, հենց նույն ինքը Նուրը, նկարիչ, քանդակագործ, դիզայներ։ Բարի լույս, Նուր, ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Բարի լույս։ Շատ լավ, ես անկեղծ ասած զարմացա ու իսկապես հաճելիորեն զարմացա, կարելի ասել, որ իդեպ ասեմ ինչի մասին է խոսքը, երբ ներկայացնեցի Արման Դավթյան, պարզում եմ, որ արդեն Արմանի անձնագրում, ազգանուն բաժնում գրված է Նուր և կարելի ասել, որ Արմանը հիմք դրեց նոր հայկական ազգանունի, բավականին գեղեցիկ իդեպ ազգանունը, նա չի ավարտվում Յանով, կարելի ասել այդ ավանդույթը նույնպես կոտրեցիր կամ ծեյո։ Այդ ավանդույթը այդքան պահպանողական չի, որովհետև շատ ազգանուններ կան, որ չեն ավարտվում Յանով։ Ու ոնց ես դրա համար ասեցի Ցեն եւ Յանը, հա։ Ունի, հա, ունենք ասում։ Բայց Նուրը շատ յուրահատուկ է ու կարծում եմ ինչ-որ խորտ առասրակ նույնպես կա։ Ու շնորհավոր, ինչ ասեմ, սովորաբար մարդիկ հպարտանում են իրենց տողնածառով, հա, այս դեպքում ես պատկերացնում եմ որոշ ժամանակ անց, որ Հայաստանում նման ազգանով մարդիկ շատանան, արդեն կիմանան ով է այդ ազգանունի նախահայրը, ու շատ հեշտ արագ հասցենք գտնել։ Երևի թե պետք է լիներ նման տիպի ազգանուն Հայաստանում, քանի որ Նուրը այսպես խորհրդանշական է շատ Հայաստանի համար, և պատմականորեն, և տրադիցիայի մեջ, և արվեստի մեջ շատ այդ իսկ պատճառով երևի թե պետք է լիներ նման տիպի ազգանուն։ Իդեպ Նուրյան ազգանուն կա։ Նուրյան։ Նուրյան։ Նուրյան թե Նուրյան։ Նուրյան, այդպես ազգանուն կա, բայց Նուր չկար և ես որոշեցի, որ պետք է մականունից գալ դեպի in-law, ավիտոսիցալ։ Հասկացա, լավ, իդեպ կա այն ժամանակներ, եվ որ կոտրվեց որոշ կարծատպեր Հայաստանում և առասակ Երևանում, և որ արդեն Երևանում սկսեցին տեղադրել քանդակներ կամ արձաններ ոչ անպայման 60-անց ճարտարապետների կամ ներողություն քանդակագործերի հեղինակաց, այլ նաև կարելի ասել երիտասարդ ավելի սերների, դրա վառ ապացույցը հենց Նուրի մի քանի արդեն Երևանում մի քանիսն են, չէ՞, արդեն կարծեմ տեղադրված 4-րդ, այո։ Եվ ինձ անձամբ շատ է դուր գալիս այդ գաղափարը նաև նրա համար, որ այդ արձանները կամ քանդակները նրա նաև պարունակում են որոշակի կրեատիվ տարերք, այսինքն նաև ինտերակտիվ են, ինչը բավականին լավ խթանում է զբոսաշրջությունը, որտեւ մենք սովորաբար երբ որ մեկնում ենք Եվրոպա, չգիտես ինչու անպայման լուսանկարվում ենք Մոցարտի, ու շատ-շատերը չգիտես ինչի անպայման Գյոթեի, ուրեմն արձանի, ուրեմն հարևանությամբ, այս դեպքում արդեն մենք հստակ գիտենք, եթե տեսնում ենք քանդակներից մեկը եւ տեղադրված այն համացանցում, որ խոսքը գնում է Երևանի, այն էլ Նուրի տեղադրած քանդակի մասին։ Եվ Երևանում վերջերս տեղի ունեցավ այս գաղափարի մեկնարկը, բացումը, հա, ինչ որ արդեն տեղադրված են, որքանով հասկացա, գիրք տնակի մտահղացման մասին է խոսքը։ Ինչ է դա, ցանկանայի որ դու ներկայացնես, չնայած դրան անդրադարձել են, և ո՞ւմն է գաղափարը, կրկին քո գաղափարն է, թե գաղափարը քաղաքապետարանինն էր։ Սկսվեց ամեն ինչ մշակույթի նախարարությունից, մշակույթի նախարարը հրավիրեց ինձ, որպեսզի քննարկենք գրքատնակ, այսինքն տնակ, որտեղ պիտի վաճառվի գիրք, դա էր խնդիրը, արտաքին տեսքը, թե ինչպիսին լինի դրա արտաքին տեսքը, և խնդրեց, որ ես մտածեմ այդ թեմայով, բայց կարիք չեղավ մտածելու, քանի որ ես վերցրեցի իր սեղանին դրված այսպես գիրքը, հա, հենց տեղում է, շատ արագ ամեն ինչ ստացվեց, վերցրեցի գիրքը, այսպես դրեցի, այսպես կլինի, այսպես կբացենք, կմտնենք մեջը և այսպես, և հետո իհարկե դրանից հետո գծագրական աշխատանքներ, կոնստրուկտիվ մշակումներ և այլն, այլ շատ երկար, բայց գաղափարը մի անգամից ընդունվեց, և դա ուրախացնում է, որ կան մարդիկ, որոնք կարող են նման տիպի համարձակ առաջարկը, որովհետև բավականին համարձակ է այսպես ուղղակի վերցնել և անել են ինչ-որ
դա դիզայների աշխատանքներ, չէ՞, քանդակագործներ ու ճարտարապետի, այսինքն որտեվ էստեղ քեզ ավելի շատ գիտեն նաև որպես ոսկերչական, հա, ուղղություն բռնած անձնավորություն բավական հաջող։ Ուզում ասեմ, ինչու քեզ եւ ինչու այդքան արագ ողջունվեց, որովհետեւ նուրն էր հեղինակը, թե՞։ Չէ, որովհետեւ երևի թե լավն էր հեղինակը, լավն էր գաղափարը, երևի թե լավն էր գաղափարը։ Իրականում, իհարկե, ինձ շատերը գիտեն Հայաստանում իբրև ոսկե գործ, որպես զարդագործ, բայց դրսում ճիշտ հակառակն է, որովհետև ես ցուցահանդեսներում ներկայանում եմ ոչ որպես զարդագործ, այլ որպես քանդակագործ միշտ, եւ դրսում ինձ գիտեն որպես քանդակագործ։ Իրականում իմ առաջին մասնագիտությամբ ես քանդակագործ եմ, երկրորդ մասնագիտությամբ ես քարագետ եմ, երրորդ մասնագիտությամբ նոր ոսկե գործ, հետեւաբար լավ է վերջը չեղա, որ ողջ կյանք չէ, որ տաքսի ենք վարել տալ։ Լավ, ինչևէ, եւ որքանով հասկացա, արդեն իր կատարը ածվել, հա, կան այո, առաջինը արդեն կա, պետք է Կիսահատյանի գրքատնակը տեղադրված է Կիսահատյան փողոցի վրա, իսկ մնացած 9 գրքատնակները հիմա հերթականությամբ, այսպես հերթով կսկսեն տեղադրվել։ Հավատում ես գաղափարին եւ նրան, որ դա կաշխատի։ Անշուշտ, որովհետեւ նախ եւ առաջ ուսանողները միշտ գրքի կարիք ունեն, հա, միշտ գիրք գնելու կարիք ունեն, հետեւաբար լինել հասանելի։ Մի բան է, դու անդադ ասում ես, լավ, վաղը կգնամ այսինչ գրքի խանութը, վաղը մյուս օրը կգնամ, վայ, վաղը չստացվեց, բայց երբ որ դա ձեռքի տակ է, մոտիկ է եւ ճանապարհիդ վրա, դա շատ ավելի հեշտ է եւ ավելի հասանելի է դարձնում գիրք հասկացողությունը, իսկ դա շատ լավ է։ Իմ հարցը մի փոքր այս թեմայից շեղված է, դուք ասիք, որ քարագործ եք եւ ես տեսնում, որ ինչ-որ քարեր եք կրում ձեր վրա, ինչ նշանակություն ունեն ձեր վրա քարերը։ Փայտա։ Փայտա դա ընդամենը։ Հա, փայտա եւ ժամացույցը եւ եկեք խոսենք մի փոքր ձեր ապագա, դուք ասիք, որ 9 կրպակ նույնպես բացվելու է, այ երբ մոտակա ժամանակներում, թե երբ եք պլանավորում այս տարվա ընթացքում 9 կրպակ եւս, այսինքն ընդհանուր առմամբ 10 կրպակ այս տարվա ընթացքում, ամեն մի կրպակը իր գրողի անվանումով, այսինքն բոլորը տարբեր գրողների անվանումով, իրենց փողոցի վրա, այսինքն Աբովյան փողոցի վրա, Աբովյանի կրպակն է լինելու Տերյանի վրա, Տերյանն է լինելու Նալբանդյան։ Փաստորեն 9 հենց այս տարվա մեջ, սրանով չենք սահմանափակվելու եւ հետագա մեջ մի հատ արդեն կա եւս 9, 10 այս տարվա մեջ, եւ հուսամ, որ ծրագիրը կսկսի տարածվել ոչ միայն կենտրոնից, ապա կենտրոնացվի եւ լինի նաեւ այլ մարզերում, մարզերում չէ, քաղաքի այլ տարբեր մասերում։ Ահա, ինձ հետաքրքիր է, եթե դրանք չլինեին, իհարկե ներողություն խնդրում, միգուցե հարցս ոչ այդքան կոռեկտ է, քանի որ պրոյեկտը արդեն նախագիծը կայացել է, բայց ինձ հետաքրքիր է, եթե դա չլիներ, այսպես մի քիչ ավելի գեղարվեստական, հա, տեսքով, այսինքն գրքի տեսքով, գաղափարը չէր իրականացվելու, թե ի սկզբանե կար գաղափարը, պարզապես հարկավոր էր գտնել ռեալիզացման տարբերակը։ Երևան քաղաքը շատ կարիք ունի, ինչպես մնացած բոլոր ժամանակակից քաղաքները, կարիք ունի ինստալացիաների, ինստալացիոն լուծումների, հա, եւ ունենք շատ լավ արձաններ, ունենք ճարտարապետական հետաքրքիր կառույցներ, ունենք տարբեր ինչ-որ վայրեր քաղաքում, բայց չունենք ինստալացիաներ, որը որ շատ ընդունված է աշխարհում այսօր, ասենք տեսել ենք, տեսել եք երևի թե մեծ ասեղ, որը կարող է հողը, հա, կամ մեծ չի, պիսի բաներ, կամ մարդկանց քանդակներ, որոնք շուտ ներթափանցում են դեպի հող կամ երեխաները, հա, ինչ-որ տարօրինակ բաներ, մեծ այս բանի մատիտի սրիչ կամ չգիտեմ ինչ, հա, հիմա այս պարագայում մենք ունեցանք գրքի մեծ ինստալացիա քաղաքում եւ նման տիպի ինստալացիաների շարք, որը որ համ հետաքրքիր է տուրիստի համար վիզուալ, միանգամից գրավում է, ուզում է գա նկարվի, որովհետեւ գրքի մեծ, գրքի կողքը նկարվել է, հետաքրքիր է, եւ երկրորդը ինքը կիրառական նշանակություն ունի, ինքը քարոզում է գիրք։ Իսկ հնարավոր է դրանք դառնան խորհրդանշող եւս մեկ էլեմենտ Երևանի, թե նման նպատակ չի հետապնդվի, այսինքն առասարակ նրանց երկարակեցության մասին է խոսքը, որքան ժամանակահատվածի համար են նրանք նախատեսված։ Նայած ինչպես կընդունի քաղաքը, ինչպես կընդունի հանրությունը, այո, այսօրվա դրությամբ հանրությունը շատ լավ արձագանքել է առաջի գրքին, բայց կարծում եմ, որ դա պետք է լինի տրադիցիա, քանի որ
ինչպես վերջերս հյուրեր ունեի Մոսկվայից, ասեցին, ինչ հետաքրքիր է, ինչ շատ ուշադրություն կա ձեր երկրում գրքի նկատմամբ։ Ինչքան շատ են ձեր մոտ մատենադարան, չգիտեմ, արցաններ, ինչ որ գրքին վերաբերվող շատ եք քաղաքում դուք անդրադարձանում, եւ դա ինձ ուրախացրեց եւ կարծում եք, որ այս պրոյեկտը հայ երիտասարդին կոոքե շնչի ավելի շատ ընթերցանությամբ զբաղվել։ Այո, անշուշտ, եւ ցանկացած տեսողական ագիտացիան ինքը ազդում է ենթագիտակցության վրա, եւ 1 2 3 4 անգամ արդեն կարող է մտի մի փոքրիկ մի բան էլ վերցնի ու այդ մի փոքրիկ մի բանի մեջ մի փոքրիկ բան էլ կարդալ։ Ահա, եւ դուք խոսեցիք ենթագիտակցությունից, եւ ես գիտեմ նաեւ գունային ազդեցություն ենթագիտակցության վրա, արդյոք դուք դա նույնպես հաշվի եք առնում, ինչ գույներով ստեղծել դա, որպեսզի ազդի ենթագիտակցության վրա։ Գրքի գույնը ընտրվում է ըստ տեղայնքի, այսինքն տվյալ տեղայնքում դիտարկվում է ամբողջ տվյալ տեղայնքի գունային այսպես էլեմենտները, եւ ըստ այնը ընտրվում է գրքի գույնը, որպեսզի ազի եւ համահունչ լինի տվյալ տեղանքի հետ։ Ըստ տեղի ընտրվում գրքի գույնը։ Իսկ իհարկե իրենք բոլորը պարզ գույներ են, որոնք որ հեշտ ընկալվող գույներ են, եւ հենց գրքերի գույներ են ընդունված ինչ-որ։ Եվ այսինքն այդ 9 կրպակները լինելու են տարբեր գույների մեջ։ Այո, անշուշտ, տարբեր գույների, տարբեր դիզայններով, տարբեր շրիֆտերով եւ այլն եւ այլն։ Լավ, մի պա եթե թույլ տաս նոր անդրադառնանք խոհանոցին, մենք հաղորդան երկրորդ հատվածում հետաքրքիր է։ Մենք անդադ խոհանոցի հետ ենք գնում։ Իդեպ ասեմ, ես մոտ երկրորդ հաղորդման երկրորդ հյուրը միշտ հնարություն ունեմ հետ հետո իրար հետ ճաշակելու։ Իսկ մենք միասին ճաշակելու ենք, այնպես որ տեսնենք թե ինչ ենք ճաշակելու։ Խնդրեմ արդուր։ Մեզ մոտ արդեն բոլորը պատրաստ է։ Եթե հերոստատիտով ավելի շատ տեսավ, ոնց պատրաստեցինք, ինչ արեցինք, նախ արդեն խոզին մսերը մենք տեղադրում ենք անձեռոցիկի վրա, որ արդեն յուղային մասը դուրս գա, մատուցելից շատ յուղալի չլինի, եւ այստեղ նորից անձեռոցիկի վրա մենք ֆրի տարբերակով բամյաններն ենք պատրաստել, որը օգտագործել են չիպս, ցույց տվեցինք ոնց ենք անում, բայց ես ասեմ, խաշելուց մի փոքր խաշելուց հետո ալյուրի մեջ, հետո ալյուրի ալյուրից հետո ձու ձվից հետո արդեն սուխարիկի մեջ, եւ ֆրի եղանակով մի փոքր շատ ձեթով տապակում ենք։ Իսկ այստեղ մեզ մոտ սոուս է, սոուսը շատ բանից բաղկացած չէ, ընդամենը մայոնեզ եւ տոբասկո, շատ քիչ բան է հարկավոր համեղ սոուս ստանալու համար։ Նայեք, վերցնում ենք մի կողմը, մատուցելու ենք արդեն խոզի միս, իսկ այն մյուս կողմը կմատուցենք մեր խավարտը, այսպես եղեցիկ տեղադրենք, եւ նույնն էլ հենց ձեռքերով ինքը արդեն չորացրած 4 տարբերակն է, ինչի համար ենք նայեք մտաբերեցի անձեռոցիկի վրա անում, որովհետեւ սա բոլոր ձեթը արդեն ներքաշում է իր մոտ, եւ մեր ուտեստը արդեն չի ստացվում շատ ձեթոտ։ Բավական է այսքանը մատուցելու համար, եւ վերջ ընդհանրապես սա։ Ես տեսա, որ դու այսօր գեղարվեստական ձևավորում վերջում չտվեցի, սովորաբար անում ես։ Դե չէ, արդեն որ այստեղ ունենք սոուս, դրա համար պետք չի։ Երեկվա իդեպ Բաղադրա Տոմսի հետ կապված իրարանցում էր, շատ գեղեցիկ է ստացվել ձկան ձևավորումը, խորդ կտեմ օգտագործեք, ստացվում է այնպես, որ մեկ-մեկ խոհարարները, ես իդեպ բաղկանի վիճելի մի թեմա կար, պարզում էր, որ ով էր Արթուր, պատենտավորման բյուրոն Միացյալ Նահանգների մերժել էր, ուրեմն սննդամթերքի կամ մատուցվող, հա, Բաղադրոմսի ձևավորումը համարել ստեղծագործություն, այսինքն համարվում է, որ դա չի կարող լինել ոչ մի դեպքում ստեղծագործություն, բայց արի ուտես, որ շարժողնակ խոհարները, չէ, այնպես են մատուցում, համաձայն չեմ, որովհետև խոհանոցը շատ մեծ արվեստ է, որը կազմված է եւ բոլոր զգայարաններից, այստեղ գիրը օգտագործում են բոլոր զգայարանները, եւ օգտագործելով համեղ ուտեստը դու համ շոշափումը կա, համ բուրմունքը կա, ձևավորումը կա, համ աչկերի տեսողությունը, համ էլ պատրաստելու ընթացքում ականջները տեսում։ Լավ, մի պատահտվենք գովազդով, լսեցի, ես չասեցի, մասնագետը ասեց, այնպես որ կարող ես ուրեմն համարել, որ իսկապես ստեղծագործություն է, յուրաքանչյուրը տեղի ունի հատկապես ձևավորման տեսակետից, իսկ այս պայն եկեք ընթացենք գովազդի, տենք որպես հետո կվերադառնանք, հիշեցնեմ, մենք աշխատում ենք ուղի եթերում, այնպես որ եթե ունեք հարցեր, կարող եք դրանք հնչեցնել մեր Facebook-յան էջի միջոցով։
Լավ, շարունակենք, ունեինք հարց համացանցից, ես ժամանակից շուտ հարց եմ չեցրեցի, ես մեկ անգամ կրկնեմ, համացանցից հարցում են հարցում սիգարետ վաճառել են, թե չէ, եթե թույլ տաս ես քո փոխարեն պատասխանեմ, այն ինչը դու պատասխանեցի, նույնպես շատ կրեացի պատասխանը, նուրը նշեց, որ մենակ մի պայմանով մեկ հատի գժիտան, այն էլ այն դեպքում, եթե գնորդը գնում էին հենց ռեմարկի գիրքը, եւ հետը կալվադոս, մեկ բաժակ կալվադոս, դա իհարկե կապական, ոչ, բացի գրքից ոչինչ այնտեղ չի վաճառվելու, միայն վաճառվել է թատրոնի տոմսեր, համերգների տոմսեր, եւ նաեւ ամեն գրքատնակը ունենալու է անվճար Wi-Fi ինտերնետ, որպեսզի եւ տեղադրվում ենք քաղաքում, տեղադրում ենք այնպես, որպեսզի գրեթե ամբողջ կենտրոնը ծածկվի Wi-Fi-ով, անվճար Wi-Fi-ով։ Իսկ Wi-Fi ինչի համար, եթե Նախ եւ առաջ տուրիստների համար, դուք երևի թե ուրիշ երկրում ունեցել եք այդ խնդիրը, երբ որ ձեզ պետք է պահի տակ Wi-Fi, բայց դուք չունեք, ինտերնետ չունեք։ Ուղղակի հիմա շատ գրքեր էլեկտրոնային են, եւ ես պատկերացրեցի, որ մեկը ուղղակի կօգտվի էլեկտրոնային գրքերի համար է, հա, Նախ։ Չէ, դա հիմնականում տուրիստի համար է, որպեսզի տեղը գտնի, տեղայինքը գտնի։ Հետո կենտրոնը քաղաքի պետք է ունենար քաղաքային Wi-Fi, բայց մենք հիմա տվյալ պարագայում այս գրքերի միջոցով փորձում ենք այդ խնդիրը ժամանակից շուտ մի օր առաջ լուծել։ Եվ բացի դրանից գրքատնակները ունենալու են պատվերի, այսինքն գրքի պատվերի, եթե գալիս եք, չկա այդ գիրքը, ընդհանուր համացանցով իրանք տալիս են ոնց որ search, հա, որոնում եք, տալիս են, գրքում են եւ ձեզ մի օրից բերում են կամ ուղղորդում են, թե որտեղից Զայրացած անձնավորություն շրջանից գրում է, ինչը կեղնի, ձեզ մոտ կեղնի, բայց երբեք դե այս տարի կենտրոնը։ Ես ասում եմ, որ խոսքը գնում է, ինչու՞ չենք նույն պրոյեկտը իրականացնում Գյումրիում, Մեղրիում, չգիտեմ, Քյավառում, որովհետև միտեղ սկսեցինք կենտրոնից, քաղաքի կապա կենտրոնացվենք մյուս տարի եւ վստահ եմ, հուսամ, եւ եթե կարիքը լինի, ապա նաև մարզերում կլինի։ Ու ենթադրում եմ, որ Գորիսից արդեն հաջորդ հարցը պետք է հնչեր, արդյոք այդ գրքատնակի մեջ, գրքատնակի աշխատողների համար ձմեռը լինելու է ջերություն, անշուշտ լինելու է ջերություն, կա ջերություն, այսինքն։ Բնականաբար չեն կարող չհարցնել քեզ քո այդ ուղղության մասին, խոսքը գնում է զարդագործության, հա, դու մատնանշեցի ոչ թե ոսկերճական, այլ զարդագործական, ունես նորություններ կամ հարասարակ այդ ճյուղ այդ ոլորտը նույնպես արդյական է քեզ համար, թե իսկապես քանդակագործությունը մի քիչ ավելի առաջնային է դարձել այս ժամանակակից։ Այս պահին քանդակագործությունն է մի քիչ ավելի առաջնային, բայց գործում է իմ ցուցասրահը քաղաքում, որտեղ վաճառվում են նաև իմ զարդերը, այսինքն որտեղ ցուցադրված է կլոր տարի իմ զարդերը, եւ որոշը վաճառվում են, որոշը ուղղակի ցուցադրված։ Ինչն է պատճառը, այ հետաքրքիր է, որտեղ եթե սառը դատենք, ապա այդ զարդագործությունը քեզ համար անձնապես պետք է ավելի եկամտաբեր լինի, եւ ֆինանսական առումով պետք է ավելի շագրգրված ես հենց այդ ճյուղ ավելի ուժեղացնել, թե այնքան ունես արված, հա, որ տեսեք, զարդը ինձ համար դա փոքրիկ մանրաքանդակ է, որը կրվում է մարդու մարմնի վրա, իսկ քանդակը դա զարդը, որը զարդարում է քաղաքը, քաղաքի մարմնի վրա է կրվում, հետեւաբար այդ այսպես ուղղահայացնել, բայց չեմ կարծում, որ քաղաքը կվճարի այնքան, որքան կվճարեր անհատական պատվերի դեպքում։ Քաղաքը շնորհակալ կլինի, հուսամ։ Եվ մի հարց, եթե ունենք ժամանակ, շատ արագ, ի՞նչն է ձեզ ոգեշնչում։ Մարդիկ։ Մարդիկ։ Մարդիկ, մարդկանց այդ շփումը, ցանկացած մարդ ինձ համար հետաքրքիր է, եւ լավ եւ վատ մարդիկ են հետաքրքիր, յուր օրինակ եւ հետաքրքիր, այդ իսկ պատճառով մարդն է առաջին ոգեշնչման աղբյուրը ինձ համար։ Հարց կա համացանցից, ի՞նչ քանդակ է պակասում Երևանին։ Շատ քանդակներ, որոնք շուտով կանենք։ Հարցը պատասխանը լիարժեք չէ։ Խոսքը գնում է խորհրդանշական մի ուրեմն երևույթի մասին, օրինակ, չգիտեմ, Երևանը միգուցե քո անձնական պատկերացումը կամ միգուցե այսպես բարձրաձայն կարող ես մտորել, ըստ քեզ իսկապես ի՞նչ քանդակ կա, որ դեռևս չի արվել Հայաստանում։ Միգուցե քանդակի մասին։ Ասում են Տիրանափոխ, ասում են չնայած Ջիվան Գասպարյանի եւ մեր այսպես մեծերի, հա, երիտասարդների կա ինչ որ մի բան քո կարծիքով։ Տեսեք, կարծում եմ հարցը քանդակի առումով չպետք։ Ի՞նչ է պակասում քաղաքին, ոչ թե ի՞նչ քանդակ է պակասում, այլ ընդհանրացած հարցը։ Ի՞նչ է պակասում քաղաքին։ Քաղաքին պակասում է բրենդավորումը, բրենդը։
այն ինչ որ քաղաքը, այսինքն եթե դու մեկին ասում ես եկեք քաղաք, ասում է ինչի գամ, ասում ես արի Երևան, ասում է ինչի գամ, դու պետք է ասես ինչի ինքը գա, կամ ինքը պետք է տեսնի ինչի գա, ուտը մենք չունենք Էֆելյան աշտարակ, չունենք Կոլիզեի, այս հետաքրքիր հանդիպումը պետք է ունենանք եթերի թերություն, այո, բայց կարծում եմ հնարությունը դեռևս մենք ունենանք, որտեղ շատ կարևոր էր, հա, պատասխանը լսել, ես ներողություն եմ խնդրում նորից Եվ ստիպված ենք դադարել այս պահին եթերը, շնորհակալություն, որ այսօր եկաք։ Ձեզ եմ շնորհակալ, ուրախ եմ։ Մենք կհանդիպենք արդեն վաղը, մնացեք։ Հաջողություն, մինչ վաղը։